Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Արցախը մերը չի, դուք էլ եք կարծում, որ Արցախը հայկական չի ու չի էլ եղել։ Ոչ, ես համարում եմ, որ Արցախը եղել է Հայաստանի հայկական հանրապետությանը ու միշտ կմնա Հայաստանի հանրապետությանը։ Իհարկե, հայկական հողը ժամանակին ռուսները տվել են եղել, չգիտեմ քանի 100 տարի առաջ, բայց մի հայկական հող չէ։ Եթե Փաշինյանը չասեր, կլներ արդեն հայկական, իսկ Քոչարյանեն, որ հայկականին համարում է հայկական հող էր, ինչ արեցին Փաշինյանն, Քոչարյանը, Սերժին այդ հայկական հող դառնալու համար։ Գիտես ոնց մանր ռուսերեն բարգա դիշովի հարցադրումը։ 3000 տարի մերն է եղել, ոչ մի ղեկավար չի համարել, հա, այն Ադրբեջանի կազմում, բայց հիմա նման հայտարարություն է արվում։ Որ ղեկավար։ Ամբողջ աշխարհի ոչ մեկը չի ընդունում, այսօր ոչ մի ղեկավար չի, այդ հայտարարելով են ընդունում պետությանա թե չէ, չեն հայտարարել, հասենք հա ինքն է չհայտարարել։ Ու զեղացենք կրեցին, հաղթեցին։ Եթե ժամանակին ելերը կարող ենք ասենք, բայց հիմա մերը չի, պետք է տնանք միջազգային ատյանները ինչ են ասում, աշխարհի հիմա դրա վրա չի, որ ասենք կրվով կամ ասենք զորով կանանք վերցնենք, պետք է աշխարհի հետ մենք առաջ քայլենք։ Այսինքն մոռացության պատնենք։ Կարող էլ մոռացության պատենք։ Հիմա պետք է դրանք ինչ վիճակենք։ Մեր համար կարևոր հիմա երկրի առաջընթացն է ու կանանք այս վիճակից մենք դուրս գանք։ Ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ առաջին նախագահից սկսած բոլորը չեն ընդունել Պուտինից վերջացրած։ Պուտինը պատերազմի օրերին երկու անգամ կրկնեց, որ տարածքը Ղարաբաղը իր բոլոր տարածքներով պատկանում է Ադրբեջանին։ Նիկոլ ինչ պետք է աներ։ Ինչ էր անելու։ Բայց ցողերը չէ որ Փաշինյանի օրոք հանձնվել։ Հանձնվել է, որ պատերազմ եղավ, նրանք վերցրին։ Իծնե մեր արյան մեջ գրված բանա, ու դա Հայաստանինն է, հայերինն է։ Մենք չենք կարող հրաժարվենք դրանից։ Եթե Փաշինյանը դա համարում է, որ մերը չի, դի այդ մարդը լուրջ մտածի, շատ լուրջ մտածի։ Մանիպուլացնում եք, պարոն վարչապետը իր հարցարություններում միշտ եղել է անկեղծ ժողովրդի հետ եւ նախկինում կային փոփոխականներ, որոնք հայտնի չեն եղել, այն քաղաքական գործիչները, որ ամենաշատն է պայքարել Լեռնային Ղարաբաղի համար եւ իր գործողությունների արդյունքում է, որ մենք այսօր իրապես թակարդից դուրս ենք եկել։ Դուրները չեկավ իմ պատասխանը, ինչ սպասում էիք, որ պետք է ասեմ այո, ոչ։ Այսինքն համարում եք, որ Արցախը մեր հայկական հողը չէ։ Սա նույնպես մանիպուլյացիա է, եկեք կենտրոնանանք իրական Հայաստանի վրա 29743 քառակուսի կիլոմետր։ Ոչ, ես չեմ համարում, որ դա հայկական հող չէ, դա վաղուց ի սկզբանե որպես տարածք շենացվել արվել է, դա եղել է Հայաստանը այն ժամանակ հենց հայկական հողերի մեջ համատել եւ հանդիսանում է հայկական հողատարածք։ Բաքուն էլ է հայկական հողատարածք, Ադրբեջանն էլ է հայկական հողատարածք։ Ինչի մասին է խոսքը։ Ես չեմ կարող ասել, որ մերը չի։ Իսկ Ղարաբաղյան շարժումը ասում է, որ մեզ համար սխալմունք է։ Սխալ էր։ Ինչն է սխալ։ Ղարաբաղյան շարժումը այն ժամանակ։ Ես չեմ կարող ասեմ դրանք, որ սխալ է, սխալ չի, բայց գիտեմ մի բան, որ եթե մեր ժողովրդինն է, ժամանակը կգա կանցնի մեր կազմի մեջ։ Արցախը բոլորինս աշխարհինն է, բոլորինս մերը։ Ես համարում եմ, որ դա հանցագործություն է, նման հայտարարություններ անելը։ Ուղղակի ամոթ է, ես ուրիշ բառ չեմ գտնում։ Ամոթ է, ամոթ։ Միշտ մերն է եղել, մերն էլ կմնա։